Ողջույն, եթերում է նորից Unbox Armenian։ Ժողովուրդ, այսօր նկարում ենք Xiaomi ընկերության արտադրած լամպ։ Այս լամպը ես չեմ փորձել, չեմ թեստել, չեմ բացել, ընդհանրապես տեղյակ չեմ իր հնարավորություններին, այնպես որ այսօր լինելու է շատ հետաքրքիր հաղորդում, որովհետև մենք հիմա միասին երկուսով ես եւ դուք կբացենք ու կհասկանանք, թե ինչ կա ներսում եւ ինչպես է այն աշխատում։ Տուփը այսպիսի տեսք ունի, տեսեք, բավական գեղեցիկ ու սիրուն փաթեթավորում ունի, շատ օրիգինալ Xiaomi-ին հատուկ ոճով։ Եկեք մի անգամից բացենք մեր լամպը ու տեսնենք, թե տուփի ներսում ինչ կա։ Գնացինք, բացում ենք, սա էլ մեզ պետք չի։ Հիմա հասկանանք, թե տուփի ներսում ինչ կա դրված։ Վերևի մասում դրված է մանուալ ինֆորմացիա չինարեն լեզվով, սրան չգիտեմ կանադառնենք թե չէ, բայց դնենք մի կողմ։ Հանում ենք, սա ինչա։ Հա, փաստորեն սա պաշտպանիչ ինչ-որ սենց շերտեր դրած լամպը պաշտպանելու համար, եկեք սա հանենք դնենք մի կողմ։ Ու եկեք հանենք հենց լամպը։ Մի քիչ բարդ է ինքը ոնց հասկացա դուրս գալիս տուփից։ Ահա։ Տուփից հանեցինք, հոպա, շատ հետաքրքիր օրիգինալ տեսք ունի լամպը, սա մեզ պետք չի, եկեք այս տուփը դնենք մի կողմ։ Ահա, ինչ կա ստեղ, մի անգամից տեսեցիք ինչ-որ հետաքրքիր դիզայնով տուփ են ներսում դրել, ինձ թվում է լիցքավորման լարն է իր մնացած աքսեսուարներով, եկեք հանենք, այո, ներսում դրված է լիցքավորման լար, ինչ-որ հետաքրքիր լիցքավորման լարի տեսակ է, ճիշտն ասած առաջին անգամ այս տիպի բնիկ հանդիպում, հիմա կհասկանանք ինչպես է աշխատում, երկարությունը մոտավորապես 1 մետր ու այս ծայրի մասը, որը միանում է հոսանքին, ուրեմն ամերիկական ստանդարտներով է պատրաստված, այնպես որ մեզ պետք է մի հատ ուրեմն երեխատնիկ, որպեսզի կարողանանք հոսանքին միացնենք ու ամենահետաքրքիր մասին ենք հասնում մեր լամպին։ Օպա, եկեք այս տուփը բացենք, սիրուն են դրել, շատ հետաքրքիր է։ Այստեղ ոչ մի բան չկա ու սենց թեքեմ ձեր կողմ ու հանենք։ Բաբամ։ Էս էլ մեր լամպը։ Այստեղ վրան ինչ որ էլի պաշտպանիչ մի հատ թղթի կտոր է դրած, բայց ես չգիտեմ սա ոնց է դուրս գալի, մի վարքյան հասկանանք։ Ահա։ Այս թղթի կտորն էլ հանեցինք ու լամպը ունի այս տեսքը։ Տեսեք ժողովուրդ։ Ու հիմա հասկանանք լամպը, տեսեք, այսպես բացվում է լամպը, հոպա։ Այս վերևի մասում դրած է sense պաշտպանիչ ռեզին է մի հատ հարմարանք չվնասելու համար լամպը։ Տեսեք ինչ սիրուն տեսք ունի։ Վաու։ Շատ սիրուն է ժողովուրդ, իրոք շատ սիրուն են սարքել այս լամպը։ Տակի մասում տեսնենք ինչ կա։ Հա, այստեղ տակի մասում սվետդիոդներ է երևի դրված ամենայն հավանականությամբ։ Եկեք մի անգամից հիմա միացնենք հոսանքին ու տեսնենք, թե մեր լամպը ինչպես է աշխատում։ Գնացինք։ Լամպը հոսանքին միացնելու համար պետք է այս պաշտպանիչ պլյոնկան հեռացնենք ու քանի որ ես շատ եմ սիրում այս պլյոնկաներ հեռացնելու պահը, եկեք մի անգամից իրար հետ հեռացնենք, օպա։ Տեսեք, բացեցինք, մեր բնիկը ազատվեց, այնպես որ գնացինք և միացրենք հոսանքին։ Ես արդեն միացրեցի հոսանքին մեր լամպը ու հիմա եկեք հասկանանք, թե լամպը ոնց է աշխատում։ Լամպի ես ներքևի տակդիրի մասում կա ընդամենը մի հատ սեղմակ, հիմա կհասկանանք, թե այս սեղմակը ոնց է աշխատում, եկեք սեղմենք։ Տեսեք, մի անգամ սեղմելու դեպքում միանում է, ևս մեկ անգամ սեղմելու դեպքում անջատում։ Լամպը կարողանում է այսպես, նայեք, մինչև 90 աստիճան, 100, երևի մինչև 130 աստիճան սենց անկյան դա կարողանում է ինքը թեքվի։ Ինչպես տեսնում եք, լույսը վառվում է ավելի տաք լույս, հիմա հասկանանք, թե այս կնոպկան էլ ինչա կարողանում անի։ Օ, տեսեք, այս կնոպկան ուրեմն, ինքը սենց պտտվում է։ Նայեք, այն ձայնի բաները ոնց է լինում, որ պտտացնում ես, բարձրանում, թուլանում և ուժեղանում է։ Տեսեք, եսպես պտտեցնում եմ ու լուսավորությունը հուսով եմ ձեզ տեսանելի է ավելի ուժեղանում և թուլանում է։ Նայեք, մինչև վերջ թուլացրեցի և մինչև վերջ բացում եմ։ Լամպը շատ սենց հանգիստ տրամադրող, սենց հավես բան է, լույս է գցում իրանից, այն որ քեզ չի լարում, դու չես լարվում այդ լույսից, քեզ ինքը չի խանգարում, ինքը կա, բայց ինքը չի խանգարում քեզ, քանի որ ինքը սենց կարգավորվող է ու կարողանում եք տոները կարգավորեք, շատ հանգիստ կարող եք
եւ գիրք կարդալ, եւ ինչ որ մի բանով զբաղվել, եւ համակարգչից օգտվել, քանի որ այս լույսը չի հոգնածնում, ինքը շատ թեթև ու սենց լավ պրիատնի լույս է տալիս, ինքը այն լույսերից չեն, որ ընկնում է ու սենց աշկերտ վառվում է այդ լույսից, ինքը շատ հանգիստ տրամադրող միջավայր է ստեղծում ու այն մարդկանց համար, ովքեր ուղղակի սիրում են, որպեսզի մթության մեջ կողքից ինչ որ լույս լինի, կամ լույսի տակ գիրք կարդան, կամ ինչ որ մի բանով զբաղվեն, քանի որ ինքը այս վերևի հատվածը կարողանում է շարժվել, այսպես, նայեք, նույնիսկ ասենք ինչ որ մանր աշխատանք կատարողները, հեռախոս, օրինակ հեռախոս վերանորոգողները կամ նմանատիպ մանր գործիքների հետ աշխատող մարդիկ նույնպես այս լույսը կարող են օգտագործել, քանի որ ինքը բավական ուժեղ է եւ այս շարժական այս հատվածի շնորհիվ կարող ես դու լուսավորությունը ուղղել ինչ որ կոնկրետ հատված եւ այդ հատվածի վրա կենտրոնանալ ապրեն Xiaomi-ին, քանի որ սենց ֆուտուրիստական շատ սենց թույն սիրուն լամպ են։ Ես օրինակ այս դիզայնով լամպ առաջին անգամ եմ տեսնում։ Ինքը եթե նույնիսկ չեք ուզում իրան օգտագործեք, տեսեք, անջատում եք, փակում եք, նայեք գրեթե ինքը տեղ չի զբաղացնում։ Ու եթե նույնիսկ զբաղացնում էլ է ինչ որտեղ, կողքից նայողին հաստատ կհետաքրքրի, թե սա ինչ է իրանից ներկայացնում։ Ինձ թվում է ոչ մեկ չի մտածի, որ սա կարող է լամպ լինի, այնպես որ ձեր հյուրերին կարող եք զարմացնել, բացելով ու միացնելով այս լամպը։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, այսօր այսքանը, հուսով եմ դուք հավանեցիք լամպը, անձամբ ես շատ եմ իրան հավանել, ինչպես ասացի ձեր հետ հավասար ես նոր բացեցի, իրան ընդհանրապես չէի տեսել, չէի փորձարկել, ինֆորմացիա չէի կարդացել, թողել էի, որպեսզի մենք միասին կարողանանք ուսումնասիրել ու հասկանալ իր հնարավորությունները։ Ասեմ, որ այս լամպից դուք կարող եք գնել VK Smart Store օնլայն խանութում եւ բոլոր կոնտակտային ինֆորմացիաները այդ խանութի ու լամպի հետ կապված կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Դե ինչ, ձեզանից կխնդրեմ, որպեսզի բաժանորդագրվեք մեր ալիքին, կիսվեք ընկերների հետ, լայքեք տեսահոլովակները եւ հետևեք Unbox Armenia-ի մյուս նորություններին։ Հաջողություն ձեզ։